Բարև ձեզ սիրելի ժողովուրդ, դարձյալ ձեր եթերում ի պաշտպանություն Հայաստանի ծրագիրն է, այսօր երևի մի քիչ տարբեր երևալով, բայց մի բանը հաստատ չփոխվելով, որ ես զինվորական եմ, եղել եմ եւ միշտ կլինեմ։ Նախ շնորհավոր տոնդ հայ ժողովուրդ, 30 տարվա եւ 100-ամյակ գալիք, բայց այս բոլորի հետ միասին մեզ բոլորիս մեծ գործեր ունենք գալիք։ Ուրեմն մինչև հիմա ինչ որ լսեցինք, ինչ որ արեցինք, հիմա ամեն ինչ կոնկրետ եւ ավելի շոշափելի կդարձնենք այս 30 րոպեի ընթացքում։ Ինչ եմ ուզում ասեմ դրանով։ Նախ ծանոթացնեմ այսօրվա աջենդան, հա, օրակարգի վրա ինչ ունենք։ Ուրեմն պիտի հայտարարենք, թե ապրիլի 24-ին որտեղ, գալիք մարտի 2-ին որտեղ եւ դրա հետ միասին ինչ է նշանակում ի պաշտպանություն Հայաստանի եւ հայկական ռազմական վարժարան։ Ուրեմն առաջի հերթին սկսենք այն ինչից, որ մենք միշտ ենք սկսել եւ պետք է որ որպես հայ քրիստոնյա ժողովուրդ սկսենք։ Փառքանվան Հոր եւ Որդու եւ Հոգուն Սրբու ամեն, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Սկսենք այն ինչ որ տեսել ենք մինչեւ հիմա եւ ինչը որ մենք համարել ենք որպես ժողովուրդ, ասենք մեր պայքարի մի մասնիկը կամ այն ինչ որ անհատականորեն կարանք մենք բերենք այն սեղանին, որը կոչվում է հայ պայքար։ Արել ենք ոչ մի բան, շարունակում ենք անել ոչ մի բան եւ այսպես էլ կգնա ոչ մի բանի։ Ինչ եմ ուզում ասեմ դրանով, մինչև հիմա հայ դատի խումբ, թե հանձնախումբ, թե բոլոր քաղաքական այս գրուպները եւ ես կարամ ասեմ կլուբներ, հա, political կլուբներ, որոնք ներկայանում են որպես կուսակցություն կամ կազմակերպություն, հասարակական թե քաղաքական, բերել են ոչ մի բանի, որովհետև մենք այս հավաքական լինելով անհատներին արժեք դնելու կամ անհատների աշխատանքի վրա արժեք դնելու եւ գնահատելու ձև չունենք։ Երկրորդ հերթին չունենք կառույց, որը մեզ կներկայացնի, որ այսօր այս criminal oligarchin չգա Los Angeles, ինչպես նկատեցինք Շիմայիսա, Գալիկ Մայիսա, ինչը ուրեմն հայտնի երգիչ Փամբուկջյանի հետ ուտել խմելով այսպես Los Angeles-ում անցկացնում է սեղանի շուրջ, որտեղ որ մենք մյուս էկրանի մյուս կեսի վրա նայում ենք ինչպես են ժողովրդին ծեծի են թարկում եւ ստիպում որ ոստիկանի սապոկները համբյուրեն։ Ուր ենք հասել սրանով, ոչ միտեղ։ Նրանք շարունակում են մեր վրա ծիծաղել եւ կշարունակեն մեր վրա ծիծաղել։ Ասեմ ինչ պիտի արվի։ Մշակված է դիմում, որը արդեն հասել է United States Pet Department եւ անունները ում ասել եմ մինչեւ հիմա եւ ում անունները որ չի ասվել բոլորը մեծ ցուցակով եւ իրենց դոսիեներով կներկայանան այդ բարձր ացիանների արչեւ։ Ինչ վերաբերվում է որ ասում են մի բան արեք Հայաստանը փրկեք կամ էլ արի Հայաստան պայքարի, եթե տղա ես կամ ինչ որ եթե իրոք սրտացավ ես, եթե մենք այստեղ չանենք ինչ որ պետք է, ընդհանրապես այդտեղ ոչ մի բան չենք կարա անենք։ Ուրեմն եկեք այդ միացյալ ժողովուրդ ու ազգ ու միացյալ ու մեկ Հայաստան ու մեկ Աստված ունեցող ազգ ճանաչենք մենք մեզ։ Ընդհանրապես կուսակցություն եւ այդ հասկացողությունը իմ մոտ մեկը, որպես ես վերացնում եմ իմ մոտ էդի։ Ես հայտարարում եմ իմ ժողովրդին, որ ես չեմ պատկանել, չեմ էլ պատկանի որևէ մի կուսակցության, ես որևէ մի կառավարության գործիչը չեմ կամ էլ ակենտը, ոնց որ մի քանի անգրագետներ մեկնաբանում եք, որ Ամերիկայի ակենտ, թե Իսրայելի ակենտ։ Մենք ովքեր նվիրում ենք մեկ մեզ ազգին, այսինքն եթե մենք մեզ ձեզ ենք կերակրում, գոնե մինչև բերան սրբելը մեզ հիշեք։ Ինչպես որ ապրիլի ընկած այդ երեխեքը, այդ երիտասարդ տղաները իրենք իրենց կերակրեցին իրենց ազգին, որ գոյատևի ազգը, այսօր մի փոքր ուրիշ մի բան լինելով, մի բանը մեկ կողմ եք դնում, մույս ողբերգությունն եք, ոնց ասեմ, դարձրել ենք այսպես, հա, այսպես ասեմ, որպես ազգ մենք միշտ պահանջում ենք մի ցավալի մի բան, որ մեր մորալը բարձրանա եւ պայքարենք, որը որ մեր հակառակ կեցվածքն է համեմատած մեր թշնամուն, որի պատասխանը մինչեւ հիմա գեներալներ չեն կարողացել պատասխանել, թե մեր եւ մեր թուրքի կամ թշնամու տարբերությունը որն է։
չեն էլ կարա պատասխանեն։ Ուրեմն ինչ պիտի արվի։ Եթե գործ չարվի, ոչ մի բան չի լինի, այստեղ մշակված գործեր կա, ժողովուրդ ջան։ Նախ առաջի հերթին ուզում եմ ասեմ, որ ապրիլի 24-ին հայ ժողովուրդը չի հավաքվելու Մոնտոբելլո կամ Little Armenia, որտեղ թմրամոլ երգիչ ու երգչուհիները կվերկենան անկախ Հայաստան կերկեն, որ չեն էլ հիշում Հայաստանը քարտեզի վրա որտեղ է, եւ այդպես ապուշանալով կգանք տուն կասենք մենք մի բան արեցինք մեր երկրի ու հայրենիքի համար։ Ժողովուրդը չի հավաքվի այդտեղ։ Ապրիլի 24-ին ժամը 11-ին մեկ մարդու նման ամբողջ ժողովուրդը, այո, Եղեռնի օրը, ցեղասպա այդ 15 թիվը հիշելու օրը, ապրիլի 24 կհավաքվենք բոլորս Victory Park Pasadena-ում։ Ուրեմն տեղը չիմացողների համար 2575 Paloma Street, Pasadena, California։ Կրկնում եմ 2575 Paloma Street, Pasadena-ում, 134-ով East, Exit Altadena եւ ձախ, աչի վրա է парքը, կտեսնեք մեզ բոլորիս ընդեղ։ Ժամը 11-ին բոլորը մեկ մարդու նման հավաքվում ենք Victory Park, հաղթանակի парքը, որտեղ մեր հյուրերն են բազում տարբեր դեպարտամենտներից ոստիկանապետեր, most likely colonel from United States Marine Corps, մրինց ցամաքային եւ ծովային ուժերի կոլոնելներ, բարձրաստիճան զինվորական անձինք, որոնք կգան կհիշատակեն այդ օրը, մենք էլ մեր կողմից մարդ գտնվելով կհիշատակենք ԱՄՆ-ի զինված ուժերում ընկած եւ զոհված զինվորներին էլ նրա հետ միասին, որոնք ընկել են եւ պարգեվել են մեզ Աստծո շնորհիվ այս ազատությունը, որը Տեր Հիսուս Քրիստոսի շնորհիվ այսօր վայելում է իմ հայ ժողովուրդը։ Բայց ժամանակն է, որ իմ հայ ժողովուրդը դառնա իրոք իսկապես այդ առու թասիբ ունեցող ազգը։ Այս հավաքներին դրոշակ թափտալով եւ վլվլալով, ինչպես որ մենք ոչ մի մեկն ենք ներկայանում Ամերիկայում, կշարունակվենք ներկայանալ ոչ մեկը մինչև վերջ։ Մենք չենք հասնի ոչ միտեղ, եթե գործ չանենք։ Այսօր ես ուզում եմ կրկնեմ Condoleezza Rice կոչեցյալի Օբամայի կողքի մարդկանցից, որը ասեց մենք կարանք հայերի հարցը բարձրացնենք, ինչպես որ մյուս շոյում ասեցի, մեր Արտուր Սահակյանի 30 րոպեում, սրանից մի քանի ժամեր առաջ, որ ասեց կներկայացնենք, ասեց հայկական հարցը կբարձրացնենք, բայց հայերը չեն ներկայանում որևէ մի օրինական եւ լեգիտիմ որևէ մի կառույցի կողմից, այսինքն հայերը ոչ մեկն են, քանի որ հայերը չունեն այդ լեգիտիմ իսկական մեկը կամ մի կառույց կամ կազմակերպություն, որը ԱՄՆ-ի Միացյալ Նահանգներում կներկայացնի հային, բայց այսօր մեր նորընտրյալ եւ փառք Տիրոջ, որ վերջապես ունենք, ոնց են ասում, հայրեն են ասում, հա, այդ հզոր խարակտեր ունեցող վերջապես ընտրված մի նախագահ ԱՄՆ-ում, որը նշանակեց հային եւ արդարադատության նախագահ, գլխավոր US Attorney, ազգությամբ հայ եւ ընդհանուր օթային զորքերի եւ պաշտպանության, որը օթային ուժերը ամենա հզոր մասն է ԱՄՆ-ի զինված ուժերի, նորից գլխավոր հրամանատարը հայ։ Բայց արդյոք նույն բանը չի ստացվում, ոնց որ անաստվածա Միգոյան կամ եսիմ ինչ ունեինք ժամանակին։ Որպես հայ ինչ տարբերություն եմ տեսնում սրանով։ Ոչ մի բան, որովհետև նա ունի հրամանատարություն, որին ենթարկվում է։ ԻՊՀ-ի պաշտպանություն Հայաստանի ռազմական վարժարանը, բայց կներկայացնի իրանից այդ ուժը, որը կասի, որ ես գիտակցում եմ Հայաստանի Հանրապետության կարիքը պաշտպանության։ Շատ տարբեր պետություններ եւ ժողովուրդներ ԱՄՆ-ի կողմից ստացել են այդ սատարը, ինչպես այսօր մի քանի ազգեր, որ գիտենք, որ ներկա կոնֆլիկտների մեջ են, որ ԱՄՆ-ն ճիշտ է գտնում աջակցելու։ Եվ լավ է անում։ Այն ինչ որ անում է աշխարհով մեկ, Ամերիկան շատ լավ է անում, որովհետև ճիշտ է անում, որովհետև ինքը դիկտատորիա չի։ Ինչ վերաբերվում է վերջերս հարգելի ժողովուրդ, criminal եւ այդ օլիգարխի insurgency, որը ինքն իրեն Հայաստանի Հանրապետության կառավարություն է համարում, մեր հայ ժողովրդի կողմից ընդունեց մի հիմար կեցվածք,
որ դեմ կանգնեց Երուսաղեմի ճանաչումը որպես մայրաքաղաք Իսրայելի։ Ես իմ տեսակի ժողովրդի կողմից հայտարարում եմ, որ իմ երեխաների անվտանգությունը եւ իմ ժողովրդի ու երկրի եւ իմ եղբայրների երիտասարդ, որ սահմանում կանգնել են, դու իրավունք չունես մեր անունից այդ կոչումը անես։ Մենք որպես հայ ժողովուրդ ճանաչում ենք Իսրայելը որպես մայրաքաղաք կոչելու իրավունք ունեցող երկիր Երուսաղեմը։ Այո, Երուսաղեմը Իսրայելի մայրաքաղաքն է։ Եվ դրա հետ միասին ասեմ, մենք սիմպաթայզանում ենք եւ ցավում ենք պաղեստինյան երեխաների իրավիճակը եւ մենք թշնամին չենք պրո-Ասադ զինվորների։ Մենք ուղղակի ասում ենք, որ մենք կանգնում ենք մեր որոշման վրա, որը որ ճիշտ է այդ ընտրությունը անելու իրավունքը չզիջելով որևէ մի կառավարության կամ որևէ մեկին որպես ժողովուրդ։ Մենք հայ ժողովուրդն ենք եւ արդյոք արդարացի չի այսօր իրոք ասել, որ այո, այդ Երուսաղեմը այդ մարդկանց մայրաքաղաքն է, եղբայր։ Այսինքն ռուսի ծափ տվածով ապարելով ոչ թե միայն վտանգում է հիմիկվա ոչ լեգիտիմ կառավարությունը ներսում գտնվող ժողովրդի եւ զինվորության, այլ ամբողջ աշխարհասփյուր հայությանս այև ազգային անվտանգությունը։ Դրա համար մենք հանդես ենք գալիս որպես այո, ազգիս անվտանգության եւ կոմիտե եւ վարժարան եւ ամեն ինչ, եւ մենք պատրաստ ենք համագործակցել բոլոր ոլորտներում, որը կլինի շահավետ իմ հայ ժողովրդիս համար եւ ի վերջո փրկելու իմ հայրենիքս այս հանցագործ կլանից։ Բայց մի բան է հետաքրքիր է ինձ որպես հայ ամերիկացի։ Ինչպես է, որ այսօր Չորնի Գագո կոչեցյալը, ինչ որ իմ լսելով, Գագիկ Բեգլարյան, ռիսկ ունի ԱՄՆ-ի հողի վրա ոտք դնելու։ Կամ այս չմայիսա եսի մինչ իր այդ թմրամոլ շրջապատի մեջ նստած այդ այլանդակ վիճակը ես ուղղակի նայեմ ինչ մի հատ վիդեոյի մեջ, որ այս մարդը եկել է Ամերիկա եւ նստել ինչ որ կերուխում է։ Ոնց է թույլ տալիս պետդեպարտամենտը իրան այս տեսակ կեցվածք, հա, էսի ապտակ է իմ ժողովրդի երեսին։ Եվ Ռեքս Թիլերսոնի հայտարարությունը, որ Նալբանդյան թթու դրած Բադրջանին ասեց, որ մենք պատրաստ ենք աշխատել եւ գործակցել եւ համագործակցել հայ ժողովրդի հետ։ Մենք ունենք այս նամակը պատրաստած, որ մենք կոչ ենք անում պետդեպարտամենտին ի վերջո աշխատել հայ ժողովրդի հետ։ Ինչ վերաբերում է հայ-ամերիկացի population-ին, մենք կանգնում ենք հայամետ կառույցների եւ մարդկանց եւ քաղաքական գործիչների կողքը եւ նրանց սատար ենք կանգնում, բայց իմ տեսակը որևէ մի կուսակցության չի կարա պատկանի, որովհետեւ ես զինվորական եմ եւ իմ տեսակը չի էլ ցանկանում հանգարց այդ ուղությամբ քայլ կամ իրանց կողմից առաջարկ որևէ մի կուսակցության։ Ես կկանգնեմ այն քաղաքական գործիչի կողքը, որը անկախ Հայաստանից եւ ժողովրդիս ընտրության կողմից է։ Ես չեմ ընդունում մի ազատագրող զինվորական անձ կամ որևէ մեկը, որ վերջում կներկայանա եւ կասի քաղաքական ցանկություններս եւ պահանջս սա է։ Քաղաքականությունը մեր գործիքներից մեկն է։ Մեր գործը քաղաքական գործիք չի կարա լինի։ Մենք զինվորական ենք։ Ժողովուրդ ջան, պաստարի վրա այստեղ տակը գրված անուն ազգանունս կա եւ ամեն ինչս։ Ինձ հրամանատարությանս հետ տեսել եք, ոստիկանապետերի հետ տեսել եք, շատ ավելի բարձր հրամանատարության հետ երբ պետք լինի կտեսնեք։ Ուրեմն մնացած Չորնի Գագոյական այստեղ ինչ են կոչվում, չգիտեմ, Մանվել Գրիգորյանի խնամիները կան, որ մի բան են բացել Լոս Անջելեսում, որ ինչ որ հայկական զինվորական կռված տղաների հավաք են։ Պարզ երևում է նրանք ով են, նրանց դիմակները պատրված եւ պարզ գիտենք ով են։ Եվ պարզ ասում եմ հիմա եթերում, բոլորիդ գիտենք ով եք։ Իսկական հայկական ռազմական վարժարանը ունի իսկական սատար, իսկական ամերիկյան հրամանատարության կողմից, որ մեր երեխաները եւ մեր երիտասարդները ստանան այդ զինվորական դիսցիպլինը։ ԱՄՆ-ում նրանք պարտադիր ծառայության չեն գնա, եթե ցանկություն չունեն։ Բայց արդյոք այդքան վատ բան է ծառայելը, սիրելիներս։
Արդյոք այդքան վատ բան է, որ գիտակցի հայ երիտասարդը այսօր, որ Հայաստանս ունի իմ պաշտպանության կարիք։ Արդյոք այդքան վատ բան է, որ իմ հայ երիտասարդը գիտակցի, որ այսօրվա դաշնակցությունը նույն քեմալա բոլշևիկ դավաճան այո մասոնիկ կլանն է, որտեղից որ եկավ նույն Ստալինը։ Եվ ինչ հետաքրքիր է, որ նրանք արմատից եկան, որտեղից որ հենց Ջոսեֆ Ստալինը։ Սրա հետ միասին պիտի խնդրեմ ժողովուրդս, որ անպայման ովքեր ցանկություն ունեն սատար կանգնեն, մասնակցեն եւ այո մասնակցելը շեշտում եմ, երիտասարդներ 14 տարեկանից մինչև 18 տարեկան կստանան, ուզում եմ էսի ճիշտ հասկանաք, կստանան ռազմական կրթություն եւ օրինական քաղաքացի լինելու ունայնություն եւ կեցվածք։ Եվ հարգանք մեր կանանց հանդեպ, մեր աղջիկների հանդեպ, պարոն Տարոն Մարգարյան ու Գոր Վարդանյան ու մնացածդ, որ ֆեյմ եւ անուն եք հանե իմ համայնքի մեջ, 7 հոգով նիհար հայ աղջկան եք ուզում ծեծեիք, այն էլ գլուխ չհանեցի, որ դուք թույլ եք տվել այդ բանը։ Եվ ձեզ մի բան ասեմ, պարոնայք, International Alliance for Women, Karen L. Vineyard կարծեմ կճեշտեմ էտի, շատ մտահոգված արձագանք է արել կառավարության կեցվածքին Հայաստանում, կանանց հանդեպ, այլ ոչ թե քաղաքացիների, որ ստի-փտի օրենքներ հանեցիք իմ Հայաստանում ու հարձակում կատարեցիք ընտանեկան կառույցի եւ բարոյականի հանդեպ։ Զորե խաչը, մեր ընտանեկան կառույցը, մեր բարոյականը չեք կարա խախտեք, մթի որդիներ։ Ձեզ վռնդելու ենք երկրից, մինչև են քարերի տակը, որտեղից սողացիք դուրս եկաք, դուք բոլորը պարսիկի ցրցամն եք, դուք հայ չեք, լսում եք, այռուց զորավարին վանդակի մեջ եք դրել, ֆրֆռում եք, բորենիներ, ձեր օրը եկավ, ուրեմն երկիչ երկչուհիներ Լոս Անջելեսում, ոչ թե միայն դրոշակ թափտալով այդ KGB-ի շենքի առջև, որ մեր վրա ծիծաղակ, Պետդեպարտամենտից եւ կոնգրեսի լիստի վրա կտեսնեք ձեր անունը, որ գնում իմ զինվորին եք ծաղրում։ Ու սերժական մեդալ ստանանով Լոս Անջելեսում ուզում եք պատտվեք ու մանգակ ասեք համ ամերիկացի եմ, համ էլ հայ եմ։ Եթե դու US citizenship ես կրում այսօր, դու պատասխանատվություն ունես դիկտատորիայի եւ այդ անասուններին սատար չկանգնես, որ իմ ժողովրդին քացուտակ չգցեն։ Ամերիկայից հանցագործներին տարած Հայաստան մասկահակցրած ձեր կարատիստ փարչակների բոլորի դեմքը գիտենք։ Բոլորիդ United States Court-ի առջև եմ կանգնացնելու։ Բոլորիդ կնանիքի նվնվոց ու ձեր աշուղ լակոտների սվսվոց ու վլվլոցը ու աչքի արցունքին վրա չի ազդելու։ Ձեզ ասեցի գալիս եմ չլսեցիք։ Եկա տեսա կախեցի, ես չեմ հորինում, որ այսօր մի հատ լակոտ կարատեի շորերը հակելա, իմ ժողովրդին կապիկ է անվանում, այսինքն ովքեր որ Գոր Վարդանյանին, կամ Տարոն Մարգարյանին, կամ Սերժ Նարիմանովին վատաբանում է, կապիկ է, մենք ենք կապիկը, ես կապիկը քո մոր պարը ցույց կտամ Սուրիայի անապատում, որ դու կտեսնես կապիկը ով է, լակոտ, դու իմ ժողովրդի անունից չես կարա խոսաս, մենք չենք ընտրել ձեզ, դուք Ռուսաստանի insurgency կլանն եք եւ գիտենք դուք ՖԶԲ-ի արմատներից եք գալիս։ Նույն հանցագործ դիկտատորիան, որը օգտագործեց քիմիական զենքեր Ասադի ձեռքով Սուրիայում, դուք նույն կլանին եք պատկանում։ Դուք չեք կարա մեր երեսին ապտակեք, մենք հայ ամերիկացիներ ենք, որ մի դիկտատորիայի թաքցնեք եւ բերեք մինչեւ Սոչի։ Սոչիում հանդիպում ունենա Լավրովի լիստի հետ։ Եվ ինձ էլ դնեք նատոին հակառակ իմ եղբայրների կյանքը վտանգելով։ Ես ունեմ ձեզ մի շատ վատ լուր։ Մինչև հիմա լռեցին արծիվները, խոսում էին թութակները։ Վերև նայեք թութակներ։ Ձեր սև ամպը եկավ եւ ասեցի ժամանակին։ Բայց հիմա էլ ուշ է։ Ձեր երեխաների նույնիսկ ձեր կնանիքի աչքի արցունքին նայող չկա էլ։ Գնում եք դատարան, եթե չունենամ այդ ֆլագը, այս խոսքը այսօր եթերում չեմ ասի,
2000 քանի 100 անցավ արդեն ցուցակը, թե ովքեր են, որ պետք է կանգնեն հարցաքննման եւ պատասխանատվության առջեւ։ Ամերիկայից մարդ եք տարել ոստիկան, Ամերիկայից մարդ եք տարել դաշնակ, մասկան հագցրել եւ ժողովրդից ծեծի եք ենթարկել։ Այս բոլորը գիտենք ով եք մեկ-մեկ։ Այդ որ սապոկը պաչել է տվել, դա դրսից եկած մարդ է եղել։ Մենք այս բոլորը գիտենք, ինչ վերաբերվում է գլենդել եկած վարժվածներիդ, այդ բոլորիդ հատ-հատ գիտենք։ Էսի կոչվում է Crimes Against Humanity, եւ էսի UCMJ Uniform Code of Military Justice եւ Military Tribunal-ով դատվելիք հանցագործությունը։ Չգիտեմ ըստեղ բանակի սանունից վլվլիկների հետով է փող հավաքել եւ Հայաստանում բիզնեսներ բացել, բոլորիդ դիմակները պատրված է, բոլորիդ հատ-հատ գիտենք, և ձեզ հետ իմանալու, և ձեզ հետ ձևական օրեն էլ շատ անգամ, Սամսուն շատ մի ճիշտ բան ա գրել, այսօր որոշեցի ուղղակի հայերեն խոսեմ իմ ժողովրդի հետ, գրել ա, եթե ուզում ես թշնամուտ խարակցերը ճանաչես, քեզ ժամանակավոր ապուշի տեղ դիր, բոլորդ պիտի գաք հարցաքննվելու նրանք ովքեր մասնակցել են, Ինչ վերաբերում է դաշնակցությանը, ձեր պրապրտիները չհասցրեցի ուղղակի հաշվեմ, միայն հարավային Կալիֆորնիայում, դուք որ դավաճանն եք Սուրբ Զորավար Անդրանիկի, այսօր ունեմ եղբայրներ, որոնք ուղեղը լվացված դեր հետևում են այդ մասոնիկ կլանին, եղբայր դուրս արի, երկիրդ ու ժողովուրդ սա ծախել, Այսօր որ եկավ, ընդեղից ըստեղ ներկայացավ, նույնիսկ Լոս Անջելեսում ժողովրդի գլխին գոռաց, լսում ես, դու գիտես շատ լավով ես, դու էլ ես այդ դատարանի առջև կանգնելու։ Իսկ ինչ վերաբերվում է Սաշիկի շենքեր, թե եսի մինչեր, թե Քոչարյանի տղու քշած ավտոներ, այս տեսակ բաները հետաքրքիր չի, որովհետև շատ մանր բաներ են։ Բայց ասում եմ, այս բոլորը վերջակետ տնելով եւ ասելով, որ այդ 130 երեխեքի արունը գետնին չի մնա։ Այս ոչ մի բանի համար անպատասխան չեք գնալու։ Կնոջը 7 հոգով ծեծի ենթարկելու համար, լսեք մի բան ասեմ, մի եղբայր զանգեց, այնքան լավ բան ասեց, ուզում եմ կրկնեմ, բոլոր հայ տղամարդկանց կողմից։ Այս մարդու խոսքը պիտի կրկնեմ։ Բոլոր մեր կողմից, բոլոր հայ աղջիկներից ու կանանցից ներողություն եմ խնդրում, որ այսօր կան 7-ը տավարից կատկերած, կաթել չեն կերել դրանք, որ այդ աղջկան այդ տեսակ քաշ քշեցին։ Այդ տեսարանը չեք մարսելու դուք, որ անընդունելի մի բան է։ Եղավ, սո ժողովուրդս այս բոլորը ասելով ասեմ չկասկածեք, գնում ենք Վան, չկասկածեք, որ հզոր ենք, կասկած չունենաք, մենք շատ հզոր ենք, քան մենք կարծում ենք, ուղղակի ձեր այս հավաքների գալը շատ կարևոր է, այս հավաքներին գալը ձեր ոչ թե կարևոր, այլ հայրենիքի փրկության համար է, ձեր որևէ մի աշխատանք կամ լումա կամ այդ իսկապես ազատագրման գործողությանը մասնակցելը անպատասխան չի գնա եւ կտեսնի ապաշխարանք ու օրհնություն։ Ես խոստանում եմ ձեզ, հավաքվեք միտեղ եւ մի մարդու նման, ապրիլի 24 ժամը 11-ին Pasadena Victory Park 2575 Paloma Street, Pasadena, California. Մարտի 2 Գալամիս Glendale Central Library մեծ auditorium-ը ժամը 6:30-ից 9:30 պիտի հավաքվի գրադարանի մեծ auditorium-ում այն մարդկանք, որոնք հետաքրքրված են ԻՊՀ եւ Armenian ROTC կոչվող հայկական ռազմական վարժարանի հետ կապված։ Հայկական ռազմական վարժարան, որ ասում ենք, սա ի վերջո հայ օջախն է լինելու։ Եղավ, իսկականը, ոչ մի կուսակցության հետ չենք համագործակցում մենք իսկական հայ ենք, դեպի Հայք, ուղղությունը դեպի Արարատ, և չմոռանաս, Հայաստան սիրում եմ քեզ, you my one and only and not always, դու իմ մի հատիկն ես Հայաստան, Աստված օրհնի և իպահյա իպահպանյաս ազգս հայոց եւս երգիրս Հայաստանյաց ընթովանի սուրբ և պատվական խաչովը իր Ամեն։ Մեր
դրոշը հայկական ռազմական, որը գդառնա զորամաս, խոստանում եմ իր բոլոր համակարգերով սա է. If you have what it is that we know that we have, you stand with us. Զորե խաչը։ Մենք այլևս պիտի հասկանանք, սիրելիներ, որ մենք քաղաքական եւ կոնվենցիոնալ պատերազմի մեջ չենք։ Վարդանանքի մեջ ենք, սիրելիներս։ Մենք որպես լույսի որդիներ կռվում ենք մթության որդիների հետ։ Սրանք են անաստված, անմերոն եւ բոլշևիկի թորներն են, որ փորձում են լրացնել իրենց պապերի գործը, բայց Սուրբ Զորավար Անդրանիկի պես նախնահայրեր ունեցողների թորները թույլ չենք տա։ Մենք պիտի վերջացնենք ու ավարտի բերենք Սուրբ Զորավար Անդրանիկի ասած գործը սկիսատ մնաց գործը, եւ դա Տեր Հիսուս Քրիստոսի շնորհիվ։ Միացեք մեզ ապրիլի 24 ժամը 11-ին առավոտյան Pasadena Victory Park 2575 Paloma Street, Pasadena, մարտի 2-ին 6:30 Glendale Central Library on Harvard, որոնց որ պետքա կարող եմ հասցնել տալ 222 East Harvard Street, Glendale, California, 6:30 երեկոյան։ Բոլորդ մի մարդու պես ովքեր զինվորական են։ Կրկնում եմ, այնտեղ շատ քաղաքական քննարկումներ չի լինելու Glendale Library հավաքը, որը մարտի 2-ին է, որը զինվորական մարդկանց համար է, կամ այն մարդկանց, ովքեր ուզում են աջակցեն կամ մասնակցեն կամ սատար կանգնեն հայկական ռազմական զորամաս դարձնող եւ դառնող հայկական վարժարանին։ Խնդրում եմ, ովքեր որ կգան այդ օրը իմացեք, որ ուրեմն կա նստելու տեղ բոլորին, հա, զրույց կարող ենք ունենալ հետո, կհրավիրենք մարդիկ, ովքեր ունեն առաջարկներ, ինչպես կարող ենք աճ տալ հայկական ռազմական վարժարանին, բայց քաղաքականը մի թեթև կրճատված այդ օրը։ Նորից էլ եկեք, ասեք քաղաքական, բայց մի թեթև կրճատված, որովհետև ես ինքս քաղաքական մարդ չեմ, ես զինվորական մարդ եմ, ինձ հասկացողներին եմ հրավիրում։ Բայց մեր աղջիկները կանայք, խնդրում եմ եկեք, որովհետև մենք հայ ենք, պարսիկ չենք, մեր բանակում հայու համար մեր աղջիկները մեր կողքին միշտ կռիվ են տվել մեր հայրենիքի համար, մեր գլխի թագն են, որպես թագ մեզ մոտ դուք տեղ ունեք, աղջիկներ, կանայք, եկեք մասնակցեք, ուրեմն ժամը 6:30 մարտի 2-ին զինվորական վարժարանին ԻՊՀ-ին աճ տալու համար։ Ապրիլի 24-ին նորից եմ կրկնում, ժամը 11-ին առավոտյան Victory Park, Pasadena, California։ Բոլորիդ կտեսնեմ այնտեղ եւ չմոռանաք, կատակ չի սա, իրականությունա շոշափելի։ Հայաստանս ազատագրված է արդեն։ Միայն պիտի հավատաք եւ այդ քայլը դիմեք, որ այդ օրհնությունը ստանաք։ Եվ ինչ վերաբերվում է այս մեդիային, US Armenia, ըստեղ նույնպես հարթակի վրա էլ կային մարդիկ գալիս խոսում են, AMGA հարթակում կաթը կերած մարդ դարձածները այսօր ուրիշ հարթակների վրա գնացել են, իրանք բաներն են անում այս հայօջախը լքելով։ Եկեք ձեզ մի բան ասեմ։ Ժամանակն է գործ անելու։ Ինչ վերաբերվում է պատերի տակ կանգնած դրոշակ թափ, այդ ոչ մի բան չեն անի դրանով։ Հավաքվեք միտեղ ժողովուրդս հայտարարած տեղը։ Սիրում եմ ձեզ եւ եկեք մեկս մյուսիս հանդեպ այդ եղբայրական սերը եւ սարդարապատյան ոգուն Տեր Հիսուս Քրիստոսի շնորհիվ այդ հոգուն հարություն տանք։ Վարդանանքի մեջ ենք, չմոռանաք։ Սա այլևս քաղաքական չի։ Եկավ այդ օրը, որ հայը պիտի կանգնի իր կանչին պատասխանելու։ Ամբողջ աշխարհի եւ երկրագնդի տիեզերքի վրա ճանաչված ընտրյալ ազգն է հայը, ամբողջ բարոյականը երկրագնդի վրա վերականգնելու պատասխանատվությունը հայոց բանակի ուսերին է ժողովուրդ։ Այո, աշխարհի։ Միացեք մեզ, միացեք ի պաշտպանություն Հայաստանի, միացեք հայկական Armenian ROTC, որը ունի զորքերի հրամանատարներ, որ այսօր սատար են կանգնում։ Դուք էլ որպես հայ, ձեր առ ու նամուս ու թասիպը ցույց տվեք, կանգնեք ձեր զորքի հետ։ Ամերիկացին այսօր սատար է կանգնում, որ հայկական վարժարան բացվի։
Սատար կանգնեք, տանիքը ստեղծենք դրա եւ շարժվենք առաջ։ Ունեմ կարիքը երկու կապիտանների, առաջ եկեք կապիտաններ, այդ օրհնությունը ստացեք։ Այսօր այսքանը սիրելիներս, շատ բաներ ունեի ասելու, շատ մանր բաներ ունեի խոսելու, հա, բայց գնալով ավելի էմոցիոնալ է գնում, որովհետև ինչքան թեժանում է մեր կռիվը, այնքան ավելի թեժանում է մթի որդիների տված կռիվը։ Ի սկզբանե պարտված է ստախոս, քանզի առավել եւս հզորենաով իմ մեջ է, քան նով աշխարհի մեջ։ Տեր Հիսուս Քրիստոս մեզ հետ է, չմոռանաք։ Որդիներդ կարև է մարտիրոսություն Հայ սերունդը ձեզ կհիշի դարեդա Որդիներդ կարև է մարտիրոսություն Դուք հայի զավակ, դուք որդուք երի Բռնել եք ճամփան երավնուրի Դարձավ մերից մուտեք համբուր է Փորձավի կանչն է ձեզ այստեղ բեր է Ցավի կանչն է ձեզ այստեղ բեր Բռնել եք ճամփան երավնուրի Դարձավ
այստեղ բերեք ձեր հոգուն մեռնեմ հայոց սուրբ մայրե չի մեռնում քաջը